Լավ չես, խիղճ ես, լավը չես, զավակս, որդիս, առաջնեկս, իմ թանկս, իմ լավս, լավը չես, մեջդ վրեժ չկա։ Ինչ իմացողի հարցնում եմ, գովում ու ծիծաղում է, իբր թե լավն ես, խղճով ես, և է ծիծաղն իմ սրտին դանակ է դառնում։ Իմ հերուկ ու պապի իշխանը խելոք բաներ ոչ ասում էր, ոչ էլ մտածելու ժամանակ ուներ, նա գործի մարդ էր, գետինը նրա ոտի տակ վառվում էր։ Բայց մի անգամ կես բերան ասել է, ուսի վրայով իմ մերացվին հացի փող շպրտելու պես, ու ես քեզ ասում եմ. չպտի ենքան քաղցր լինես, որ կուլտան, չպտի ենքան դառը լինես, որ թքեն, ասում ես խիղճ, բայց խիղճը գիտես երբ է խիղճ, երբ գազանի մեջ է, քոնը խիղճ չի, խիղճություն է։ Քու պապույն պատրոն ավետիկի քնած, դանդաղ, բարի, էն էլ ես ինչ իմանամ, բարի թե վախկոտ, չեղած մի պուտ արյունը եմ, ոնց կարողացավ մերանի պես կտրել քու մեջ իշխանի տված վարար, կատաղի արյունը։ Թե այդքան դուրեկ անեց ընկներն օջախին դեմ անել, ժպտալով ննջել ու սպասել ու հավատալ, թե աշխարը բարի է։ Էծը թուփ, գելը էծ, էծն ես թե թուփը, գելն ես թե էծը, որն ես։ Շեք, գեր, չեմ ուզում, չեմ ուզում։ Thank you.
Երկու որբեր, քուր ու աղբեր, կորած գնում էին հեռու, արևը վար, ճամփան երկար, ոչ աղբյուր կար, ոչ առու։ Քույրը մեծ էր, ոնց որ լիներ կհամբեր էր արևին, բայց աղբերը փոքրիկ էր դեռ, չէր դիմանում ծառավին։ Գնում էին գնում, տեսնում են ճամփին, կովի ոտնատեղ, մեջը լիքը ջուր։ Քուրիկ ջան, քուրիկ, ես շատ եմ ծառավ, ինչ կլինի, թող խմեմ մի փոճուր։ Չէ աղբեր ջան, չէ դու կով կդառնաս, կովի կճեղի, կովի կճեղի տեղից մի խմի, մի քիչ էլ կաց, քիչ էլ որ կենաս, առջևդ պաղ աղբյուր։ Նանը չհավանեց։ Նրանում ինչ կա, որ լավն ու վատ լինի, դեռ երեխա է։ Երեխա է, թող իր հոր տանը մեծանար։ Կնյազ իշխանի տանը էլ բան թողել, թե եղած ես է, սրբել բերել ես, աղջի։ Կնյազ իշխանի տանը ես քոձ էի, ես այնտեղ մայր չունեի ապի։ Պահ, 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 լեզուրել է բերել, եսի այնքան մի անգամից եկար, ես ասի լեզուդ ընդեղ մոռացած կլինես։ Բարի, եզո, բարի, եզո, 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 բարի, բարի։ Շնորհքդ հորանցը տանը մնար, չբեր։ Տուններդ պալատ է, 20 սենյակ ունեք, միայն երեխայի պակասություն եք քաշում։ Լեզուդ։ Աչի, այդ բայթե ուղիր վանք էրս գնում։ Մոսկվա քեզ բանտում փտեցնել կտամար, ինձ էստեղից տար։ Մորը սպանել ես, ինձ էլ ես սպանում, ես տշնամու երկրից ինձ տար, տար։ Աղջի, աղջի, ամոթ է։ Հոգնիկ չի, բերեք կոլխոզի նախագահ դնենք։ Գնում ես, Սիմոն ջան,
վախիլ մի հապի, վախիլ մի, էստեղ, շուտ-շուտ կգամ, շուտ-շուտ կերևա։ Սրամինը թող հազար ալի։ Արա, բուրժուական բան էր մի խոսի։ Արա, ճանչ բուրժուականը որն է։ Մասնավոր սեպականություն է, ահա թե որն է։ Արա, եկուց որ քուրս մի որս տղա բերի։ Եկուց այդ տղեն գտալու մեղր ուտի, դրան էլ պետի բուրժուական ասես։ Մտածելու բան է։ Դեդու էլ մտածիր։ Սամո! Սամո! Այդ տղա չես լսում, Սամո! Ինչ է? Պարտքու պահանջի թղթին գրի, փառանձեմին 60 ձու։ Որ հետը չես տանում, ես էլ չեմ գրի։ Դե լավ, Սամոյին հետը ստարա, հետո։ Կովնեկավ, հորդը չեկավ։ Հերդ հանդից եկավ տունը կրակ չկա, ջուր չկա։ Հերդ էլ սոված, սոված, ծարավ, ծարավ։ Իմ ինչ գործն է։ Ես տանն ինչ որ կաքոնն է տունն էլ հետը։ Պետք է չի։ Աղբեր տել էր ասում։ Իսկ հիմա տես, մի ձմեռվա ուտելիք է ուղարկում նրան նրա Սամոն։ Գիտես ինչ է ուղարկում։ Փաթաթի, փաթաթի մեկ-մեկ դիր էստեղ։ Հարսը տեսնես ինչ ցեղ է լինելու։ Ֆշանոցերի մի տեսակ կաշեք են անում իրենց մարդու վրա։ Էս մարդն իմն է, այդ մարդուն մայր չի ծնել, հենց այդպես պատրաստ եղել է։ Շեք լիներ, բարձր լիներ, երկար ծաներ մազ ունենար, ծներ առողջ երեխաներ։ Եկու չեմ իս օրը հերդ գործից որ գա, կասես այ հեր, ամեն օր պետական, պետական, ուրիշներն իրենց խոտերը տարել են, մեր խոտը մնաց սարում, բա որ եկու ձուն դրեց, դժվար կլնի, չէ այ հեր։ Ոչինչ, թող մի քիչ ճվճվա։ Կմեծանաս, կգնաս անասնաբուժական համալսարան, կդառնաս անասնաբուժ։ Ճիշտ է, Սամու ջան, կդառնաս անասնաբուժ, դե փաթաթի ու լսի, կգաս գյուղ։ Ուֆ, ինչքս, հողի տակ հանգեշ չունենա քո պապի իշխանը, աշխարը լի գնահաղունիք Սիմոնից մարդ սարքի, գոմից տուն սարքի, արմենակից արմենակ սարքի, սարքի, սարքի ու հիմել ոչ առողջություն կա ոչ էլ խնդալու սիրտ։ Էլի սկսեցիր, հիմա ձուն կկոտրեմ, հա։ Վերթրի, վերթրի տեղից էդ։ Քամակը ծանր նստում ես քո պապավետիկի նման, աշխարը հնձել բերել ես, հենց ին հիմա ընդը խճճվել է։ Գրեցիր փառանձեմին 60 ձու։ Ես Սիմոն եմ բանեցրե, սրան մի տեսեք։ Դու բանեցնող ես, կբանեցնես։ Դու ինձանից ինչ ես ուզում։ Քաղաք։ Ապրես, ապրես, որ այդպես երեսիս նայում ու ասում ես, տղեն չպտի վախենա, աչկ-աչկին պիտի նայ ու ասի։ Դե հիմա լսիր, քաղաքն է ներկուսին տարավ, պես են աղջկան տարավ, քաղաքն է ներկուսին, պեսի տարածը ետ կգա, քաղաքինը ոչ, քաղաքի տարածը տարած է։ Մենք ես ու քո հերը քեզ ստեղծել ենք գյուղի համար ու մեզ համար։ Չստեղծեիք։ Քեզ ստեղծել ենք հատուկ գյուղի համար ու հատուկ մեզ համար։ Չստեղծեիք։ Բայց դե արդեն ստեղծել ենք։ Ձեզ խնդրող չկար։ Խի, լավ չի որ, ես Լեն, Առատ, Լույս, Ազատ աշխարը, ես ապրուստը, ես ու քո հերն էլ քեզ ծառա։ Պետք է չի։ Պետք է։ Դու չգիտես, որ պետք է։ Որ եղբարը զարթնեց, ասա Երևան է գնում, ժամանակ չունի, գործ է գնում, ու թռիր։
Ղայթար, սպասի, սպասի, գալիս եմ, դե արի, ահա, արի, Աշուն, դու քեզանից ինչ ես ուզում, ապրես, ապրես, բայց քեզ մի պատրի, արի, ինչ լինելու է կլինի, կուզածով չի, Արի, նանի ջան, արի, քեզ վրա չի հաչում, գիտի, որ մեր նանն ես, քո տղի տունն է, քեզ համար ազատ արի, ձեռը տեղը, ոտը տեղը, մեջ կտուղիղ։ Այախի! Ձեր նանին ուտելու եմ, այո։ Էլի սկսեցիր։ Տուն ենք սարքում։ Տուն ենք սարքում։ Այդ ինչով ես սարքում, աղջի։ Ես ձերքերով։ Դե գնա սարքի։ Սիմոն, տուն ենք սարքում, տուն ենք սարքում։ Չեմ սարքում, գնա ինքդ սարքի։ Աղունիկ, աղունիկ, Հայլի խահուրմայ է։ Ձույ է, տակը տեսնես ինչ կլինի։ Աղունիկ! Ես պանիրն ինչու ես կանհանել, ես յուղն ինչի ես դեղ։ Մի կովի, մի տարվա յուղ, ես ուր է դուրստվել իր երեխայի ապրուստը, աղունիկ, աղունիկ! Աղունիկ, ինչ է նանի ջան, հանանի ջան, այդ կարակն է, ուտելու համար է, նրանը գլխի աշխատանք է, նա պայտ չի կրծում, պիտի ուտի, որ գլուխն ուժ ունենա, գրում է, գրում, ընձուն է, մի թանկ բան չի, 400 հատ, Օրեկան 10 հատ մի ամիս, հետո էլ գնացողի հետ կուղարկեմ։ Հանանի ջան, հարսնել բարձր, շեք, առողջ, ինձ համար խելքը թռցնում է, ասում է կամ դու արի քաղաք, կամ ես եմ գյուղ գալիս։ Ապրես, մատներիդ մատաղ, մի պճեղ սխտորի եմ եկել, աղջի։ Ունեմ։ Նայ Ես բոլորը տղայիտ շնորքն է, Սիմոնիտ մատներն ու իմ ջղերը։ Կուտնից մենակ ես է եկել իմ տուն ու լավ պահվում է։ Գիտես ինչ է պահվում։ Ձերից ոտից, որ ընկնես կեզ բերեմ դնեմ ես թաղտին, երեսի տելնք ուզենու մի ճուղ դնեմ, որ ճանճերը երեսի չնստեն, հոտից փախչեն։ Ճուղի հոտից, նանի ջան, քո հոտից չէ։ Լավն ես, շատ լավն ես, բերանտել մաքուր պահի, շատ լավն ես։
Իմ բերանից մենակ ճիշտ խոսք է դուրս գալիս։ Ճիշտը ճիշտ է դուրս գալիս, բայց պետք է ներենք, համբերենք, սիրենք։ Թուրը թվանքով բան չի լինի, Բալաջան։ Ես քո բալեն չեմ, ինձ Աստված անմեր է ստեղծել։ Դու իմ երեխայի կյանքը կերար։ Չուտեի Այկնիկ, էլ չուտեի, քնում, ուտում, թքում, ոտ էիք լվանում 20 մարդով մի տան մեջ։ Մեկը մեկի մի մազին չէր դիպչում։ Չէր դիպչում, դրա համար էլ ամենաետնկածն էիք։ Բայց մեր տան հոգսը մեր տանն էր մնում, մեր հոգսի շունչը ոչ մեկի դնչին էլ չէր դիպչում։ Բայց դու իմ երեխայի կյանքը կերար, խայտարակ արիր, ծիծաղատեղ դարձրիր երեխայիս գեղով մեկ։ Հոր անց գնալիս դու ինում շորն էիր հակե, հը՞։ Ինում շորն էիր հակե ապնի մեռնելուց, հիշի, ինումից բերեցի կապնիք հելեխի ալուրը, քարանց պարավնեն են չէր ապնի մեռնելով տուն մտելու դուռը ներսից փակել։ Մահից էր վախում, մահից չէր վախում, քեզնից էր վախում, որ հիմի կգաս ու սքաշոր կուզես, ու հոգեհացի ալուր կուզես, ու հոգեհացի միս կուզես։ Մարդ բակը մեռնի ու իր տանը մի հոգեհացի պատրաստություն չի ունենա, բա դե իրավունք ունի մարդ կոչվի ու մեռնի։ Երեխայի ծիծաղատեղ եմ դարձրել։ Իմ դուռը գրնգի վրա բաց եղել, հարևանի առաջ էլ, անցվոր օտարականի առաջ էլ, ինչ իմանայի, որ իմ կարիքի օրը դուռ պիտի փակեն իմ դեմ, չլինի քո տեսակը, վերանա քո տեսակը, Աստծո գարան աշխարհքը փչացրիք։ Ես ձեր սերն էի ուզում, ես իմ երեխայի սերն էի ուզում, ամենքին իր ամուսնու համար պիտի սեր լինի։ Ավետի գապին հնձից, գոմերից, ձմրան փայտատեղից ինչ կան եկել է, ես նրան դաշտագի մեջ եմ դրել ու տաք ջրով, գոլ ջրով լողացրել եմ։ Սիմոնս քեզանից սեր չտեսավ։ Գոմում ինչ սեր, գոմշի թրքի ու տնքոցի մեջ ինչ սեր։ Իմ ունեցածը գոմ էր, գոմ եմ տվել։ Սերը նեղորի համար է այբուրդի, մարդիկ նեղության մեջ պիտի իրար սիրեն։ Բացեղի ոչինչ, բայց սխտորը չմոռանաս։ Դե լավ, Նանի ջան, ժամանակ չունեմ, գործ եմ գնում, ձեռից ոտից որ ընկնես այն ժամանակ մի լավ կհիշենք։ Հիմա գործի վրա եմ, Երևան եմ գնում։ Չէ, կուսակցության գծով էր գնալու, բոլորը դողային ու հարգեին, հա, կենտրոնի զանգահար էր, մայրս ինչպես է։ Արուս ջան, Արուս, ամանդ մինչև կլցվի արի, բան ցույց տամ։ Ինչ է, հեռու է։ Էդվայ թե աղջի, Երևանս գնում։ Հա, կեզ համար ինչ բերեմ, գլխարկ բերեմ, ականջավոր գլխարկ, որ ամառն էլ հագնես, ձմեռն էլ։ Եթել կապիչ կբերես, կապիչ։ Բերանի կապիչ, իմ բերանը կապելու կապիչ, այդ է, հենց մտածում եմ սելին կապած անվնաս ձիեք, օցի պես կծում եք, օցի պես, օցի։ Գործ եմ գնում, այ գլխացավ, խանգարի չէ շատ է, խնդրում եմ, մի օր կտաս կսպանես։ Thank you.
Աղջերեխեն, աղջերեխեն, այդ դե տեսա, Արուժ ջան, պարավին մի լավ նալնեցի։ Հա, լաց էր լինում։ Արուժ ջան, Երևան եմ գնում։ Գնում եմ Արմենակիս տնավորեմ։ Աղջիկն ինժեներ է, 150 նա է ստանում, 150 նա չհաշված հոնորարը։ Սրանք Երևան գնացող բերներդ են։ Շատ է թե քիչ։ Մեզ համար շատ է, քաղցոց համար քիչ։ Քիչ է, բայց մեր քրտինքն է Արուժ ջան, ուրիշների պես գողություն չի։ Աղջիկ, այ թե ինձ էլ նալնելու կանչեցիր։ Չէ, դու Արուսն ես, ես աղունն եմ, մեր մեջ պարտք ու պահանջ չկա։ Քեզ կանչեցի, որ նա ես ու գովես ինձ։ Ես ինչ է։ Խալիչա է, հարսս ոտների տակ փռելու։ Խեղճ աղջիկը ոչ ունեցած կլինի, ոչ տեսած։ Ունեցած կլինի, թող պակասություն չտեսնի, ունեցած չի լինի, թող ունենա։ Հարսդ ինժեները, տղեց ստանում է բուրբուր, ես ինչու ես էսքան տանում։ Բուրբուր ստանում է, բուրբուր էլ ծախսում է։ Նա մի գիշերում 400 գլխին քար է գցում, մի կովիգին։ Աղջի, ուժը հատած մարդի դերեսը դու ուտում ես, որ տանես քամ ու տաս։ Սրանք ինձ դուրս էին գցելու, եկել էին քեզ ուզելու։ Պիտի հաջողվեր, պիտի գայիր, պիտի նայեր Սիմոնի երեսին ու ծիծաղեր, ինքն էլ քո երեսին ու ծիծաղեր, լավ կլիներ։ Փիլոյի ճկույտի հետ չեմ փոխի։ Բարին մի տոննա բուրդ է մտնում քոտուն, ինչի՞ պիտի փոխեիր։ Քոնը չի բերում։ Հայտ կրծելու, այո, բերում է։ Քո ապրուստը իմից պակաս չի։ Դրա մասին արի չխոսենք Արուս, ես ռեալիստ մարդ եմ, խոսքը ճակատին որ չասեմ կհիվանդանամ։ Քո մարդը բերում է, իմը չի բերում, բայց իմ ունեցածը քոնից ավելին է, որովհետև ես տանկինը ես եմ։ Ինչ որ է աղուն, մարդդ մեղք է։ Դրա պատասխաննել Կարուս ջան, որպեսի մեղք չլինի, պիտի գողանալու խորամանկություն ունենա, չունի, պիտի վիզը ձգելով աշխատի։ Աշխարը հեշտ է աղուն, բայց դու դժվարացնում ես, ու քեզ էլ ես տանջում, ուրիշներին էլ։ Պատերազմի ժամանակ մի փոր կարտոլով ապրում էինք ու հիշում ես ինչքան էինք ծիծաղում։ Գողացողի համար հեշտ է, վայ չգողացողին։ Ջուրդ լցված կլինի, կրակին ճաշկ ունենաս, գնա Արուժ ջան, քեզ գործի չգցեմ։ Էլ բան չունես ցույց տալու։ Մի բան էլ եմ մտածել Արուժ ջան, բայց չգիտեմ կհավանես թե չես հավանի։ Արմենակիս ու իր կնոջը 1000 ռուբլի եմ ուզում տալ։ Փողը ձեռները չեմ տալիս, որ գնան թատրոն, ռեստորան։ Ես իմ ձեռքով ճաշասենյակ եմ առնում, դնեմ տանը։ Աղջի, դու հոխելագար ես։ Աղջի, դու խելագար ես։ Աղջի, դու հիմար ես։ Թող հարսի թերն էլ թաղեմ, տղի թերն էլ անից եմ։ Աղջի, դու ես տունը սրբած տանում ես ում համար։ Դե տանում ես սուսուփուստարել, ինձ ինչու ես կանչել։ Թող քաղաքիդ գլուխը հողեմ, քաղաքի պտուղ այդ հարսդ մեծացել է մաքրության ու փողի մեջ, դու էլ արուն արտասունքով մի քանի կոպեկ ես իրար գցել, որ տանես նրանով, անես։ Ասված է, շատը շատ ինձ շան պոչ նախկատին։ Դե հիմա գնա Արուժ ջան, ջրի տու, լուրը տարկցի գյուղի բերանը։ Ասա Սիմոնի աղունը մի թախտով բաժանվել է, հիմա տղայի համար դաշնամուր է առնում։ Արուս, Արուս, ես բախտավոր եմ թե անբախտ։ Մարդու նեղություն ես բերում աղուն ազնվությամբ։ Քու այդ հարսը մինչև հիմի որ լավ է ապրել, այդ դու չես լավ ապրել, ու հիմա էլ որ Արմենակի կինն է լինելու, Արմենակի տերը ինքն է լինելու, քոնը քո Սիմոնն է, ես այդպես եմ կարծում։ Իմ տղերքին ես տվել եմ առողջություն ու մի ձեռք անկողին, իմը Փիլոն է, այսօր երկուսով երկու հավ ենք կերել։ Իսկ այդ մի ձերկ անկողինն էլ իզուր եմ տվել։ Ինչ է եղել, աշխարը լեն, որ կողմը նայում ես ապրուստ ու կյանք է թափած։ Դու ծիծաղելու սիրտ ուզիր, դու բախտավոր ես, թե անբախտ դու կիմանաս, իսկ իմ մասին ես գոհ եմ, որ Արուսն եմ և ոչ թե աղունը։ Ես անբախտ եմ Արուս, իմ մերացուն դարպասեցին է եղել, իմ հերն իշխանն է եղել։ Ամեն մարդ ու ուրախությունն իրենից է գալիս աղուն ջան, բախտավոր է ուրիշներով չի բախտավոր, դժբախտ է, մեղավորը ուրիշները չեն։ Իմ երեխան գոմում է ծնվել։ Իմոնք որտեղ են ծնվել։ Ես քաղաք տեղից եի եկել, դու հովիտից։ Քաղաքից մենակ դու ես եկել։ Իմ հոր պալատները, իմ մարդ ու գոմը։ Դե լավ աղուն ջան, քեզ բարի ճանապարհ, իմ ճաշն էլ հիմի վառվեց։ Շնորհակալ եմ Արուս ջան։ Դու քաղաք տեղից էիր եկել, ես հովտից։ Երանի քեզ,
Մարդիկ գնում են Էսենտուկի, Օդեսա, արտասահման են գնում մարդիկ, դու հովիտ ապրողները մարդ չեն։ Էսենտուկի ու արտասահման բաց քամակ հիմարներ չկան։ Աղջի դե գործիդ գնա։ Ժուրնալիստների միությունը լավ տեղ է։ Ենդեղ տուն շուտ կտան։ Բայ հարկ է, մի Հայաստան է մի ժուրնալիստների միություն։ Իսկ ինժիներ ու անասնաբույց ինչքան ասես կա։ Լավ արեց, որ գրողական ճյուղը զարգացրեց։ Ամեն մարդ իր կյանքն է ապրում։ Արմենակի ուրախությունն իրենն է։ Իսկ իմը կռիվն է Սիմոնի հետ, որդի ցավն է, կարունների հետ կարտոֆիլի հոգսն է, ամառների հետ կովերի հոգսը, աշունների հետ ձմեռվա հոգսը։ Կեր, խմիր, ծախսիր բուրբուր, ծխիր, աղջիկ փոխիր։ Քո բաժին տանջանքը ես արդեն քաշել եմ։ Պրոֆեսոր Սամոջան, ինչ է նշանակում, ինչ է նշանակում ներծծվել? Որ ասեմ, հետդ կտանես Երևան? Իսկ տիկին Սոֆին դեռ երկար մնաց ջահել, գրակոտ, փարթամ, և դեռ շատերին փոխեց, և այդպես էլ չպառավեց, և այդպես էլ չմեռավ, որովհետև մեռածները գերեզման են ունենում, իսկ նա չունի։ Երևի հալվել ներծծվել է աշխարին, և աշխարը որոշ չափով սոֆիացրել, մեռնեմ ճարտար լեզվի, աշխարը որոշ չափով սոֆիացրել, ներծծվել, ներծծվել։ Օրինակ ինչպես ներծծվել։ Քիչ ես կարդում, չես կարդում։ Քո ախպերը քո տարիքին ասում էր Ավգուստ Բեբել, ես լամպա հանգցնում էի ինքը վառում էր, ես հանգցնում էի ինքը վառում էր։ Իե, ներծծվել է նա, ներծծվելն է էլի։ Էդ ինչպես է ներծծվելը։ Ծծվել, ներծծվել, ծծան, ներծծան, ծծիչ, ներծծիչ, տանում ես։ Սխալ է։ Տիկին Սոֆին հապա ինչպես է հալվել ներծծվել աշխարին, աշխարն էլ մի քիչ սոֆիացրել։ Տիկին Սոֆին ինչ է։ Տիկին Սոֆին կին է։ Ես իմ, երևի սխալ է գրված։ Ինչպես է սխալ գրած, պրոֆեսոր Սամո, երևի։ Թվաբանության խնդիր ինչպես է սխալ լինում։ Այդ աղբորդ գրածն է։ Բա դու ոնց ես կարդացել, տարերը ճանաչում ես։ Երևի, աղբերդ ասում է ինչը, որ իմ պատմածն է գովում են, ինչը, որ ինքն է ավելացնում, չեն գովում։ Դե արի արտասանենք, տեսնենք ով չի սխալվի։ Ուրիշների գրածները, ես թութակ եմ, ես թութակ չեմ, ընկեր Սամո։ Ուե, բայց մենք թութակ ենք, որ ուրիշների գրածները արտասանում ենք։ Թութակ եք, թութակից մի բան էլ անցեք։ Բա որ չեմ սովորում, ինչու ես ծեծում։ Ծեծում եմ, որ մարդ դառնաս, ձեռդ եղան չվերցնես։ Ով որ եղանը վերցնում, մարդ չի։ Մարդ է, դու էլ եղան կվերցնես, Սամո ջան։ Հա, կվերցնեմ։ Մի ղեկավարել հետը, որ բզի քեզ, ես խոտն ես տեղ դիր, ես դեզը լավ ծածկիր, կովերին ժամանակին խոտ տուր, որ եզները չուշացնես, որ թրիկը ժամանակին դուրս թափի։ Ես թրիկը չեմ թափում։ Կթափես։ Չեմ թափի։ Խելո քեզ կթափես, կգովեն, աշխոր կգրեն, մի կիլո կարտոլ կտան, կբերես հորդ, հերդ կուրախանա, կուտեք ու կապրեք, հը։ Քեզ ասացի չեմ թափի, քեզ ասացի ինձ հետ տար Երևան։ Չես թափի, բա ինչ կանես, մի խելացի պատասխան տուր, քո մերդ թող ուրախանա, քո մերդ դատարկ խոսքից ուրախացող է։ Ինձ պետք չի քո սուսերը, ինձ հետ տար Երևան։ Ցեք, ճամփան բաց է, ինձ էլ թողեք ես քարի տակին մենակ։ Ինչու ես մնում մենակ, բոլորն էլ էստեղ են էլի։ Ապրես, բոլորի լավություններին այդպես կպատասխանես։ Ինչ ես ասում է, չեմ հասկանում։ Վազի, Վազի գյուղան մեջ, հերեթի մի եկել է, բերանը բաց մեկի դատարկ զրույց կանջ է կախել, շուտ։ Ա
Ես եկա։ Դե շուտ շուտ արի։ Ձին, ձին, ձին։ Ինչ աղջի։ Այն ձին, որ հետը չտարարու են դեղից էստեղ ոտքով ես գալիս։ Ձին, ձին, ձին։ Գլուխ չունեն, խորամանկություն չունեն, ձեռներին ու ոտներին են զոր տալիս։ Արդե սրա ոտներն էլ են ցավում։ Գել է ես աշխարում, ես ցավով սա ոնց է ապրելու։ Սրան ինչի ունեցա։ Արմենակին քաղաքներ տարել, աղջկան Փեսան, փառքը շատ աստված, Սիմոնին էլ մարդատեղ դնող կար, լիրբ Մայան էլ Սիմոնին էր տանում, Մայա, Մայա, ծմակուտու Մայա, կատլետով, փափուկ ձվածեղով, լրբի ծիծաղով ու լրբի լացով, Մայա, լրբի սիրով, լավը լինեիր, ապրեիր, Աստված առաջ մեղավորներին է վերցնում, հետո անմեղներին։ Thank you.
Հանգիստ կոտորվեցիք։ Կալը մնաց մեր վրա։ Այդ կիստը, այդ դարմանը, այդ ծանր պարկերը, այդ ճղան եզները, հանկացնում է կյանքը, դրա համար էլ Նանի ջան, ես քեզ մահ չեմ ցանկանում, ես իմ, հանկարծ մեռնես, հանկարծ մտածեմ, որ լավն է իր, գնացիր։ Համենք ապրում։ Thank you.
Մնաք բարով դուք, արոտներ սիրուն։ Ամառն անցկացավ, հոտն իջնում է տուն։ Մենք ձեզ մոտ կգանք նորեկ կարունքին, երբ զարթնեն ուրախ երգերը կրկին, երբ որ լանջերը զուգվեն կանաչով, երբ որ ջրերը հոսեն կարկաչով։ Մնաք բարով դուք, արոտներ սիրուն։ Ամառն անցկացավ, հոտն իջնում է տուն։ Ապրես, ապրես զավակս, որդիս, առաջնեքս, հույսս, ապրես։ Այհեր, բա, ներծծվելը ներծծվել, չի՞։ Ներծծվելը ներծծվել, չի՞։ Երևի։ Սիմոն, ամառն անցկացավ, հոտն իջնում է տուն։ Ամառն անցկացավ, հոտն իջնում է տուն։ Ինչ է, աղջի։ Սիմոն, բանաստեղծներն ինչու են քիչ ապրում։ Քանի չեն մեռել, ապրվել էլի։ Եկավ, փիլիսոփա, փիլիսոփա եկավ։ Ինչ է, աղջի։ Հոպա։ Դիր գլխիդ։ Ինչ է, աղջի։ Դիր, ասում եմ, գլխիդ։ Գլուխ չունես, զորը ոտներիդ ես տվել, դե որ գլխիդ փոխարեն ոտներդ են չարչարվում, դիր, ասում եմ, գլխիդ։ Լվացողը կլվանա, դու այդ աղբի մեջ դեսուդ են պարարի։ Այդ ղասամո, ոտների համար մի բան բեր։ Մեկ է, ես գնամեմ Երևան։ Լավ ես անելու։ Քանի այդպես գաստ կանգնած ես ու գնալու կարևոր տեղ չունես, կարելի է մի հարց տալ։ Տնտեսական, հոգնել ես։ Ինչի ես հոգնել։ Էլի սկսեցիք։ Ես քեզ չասացի ձիով գնա, ասաց չեմ լինի։ Ես որտեղից իմանայի, որ հետ գալիս ավտո չի լինի։ Խելքից։ Չկա, չունեմ։ Դրա համար էլ այդ վիճակին ես։ Էլի սկսեց անց կռիվը։ Դու երեխա ես, քո երեխայությանը կաց։ Թե ավտո է իր տել, շոֆերը կողքը դուրը տերեք։ Ապրես, մեկ-մեկ այդպես բղավի, կոշիկ շպրտի, ասեն տղամարդ ես։ Թե չէ, արա գիլի պես։ Արի, արի, հիմա լացի ժամանակ չի, հացի ժամանակ է, ամեն բան իր ժամանակն ունի։ Մեկ է, ես կգնամ Երևան։ Ախ, լացըդ Երևանի համար է, բա ես էլ կարծում եմ հորդ համար է։ Ձիով շրխկալով թող գնար, ձիով շրխկալով գար։ Ճիշտը ես եմ, կռիվ չէր լինի։ Ճիշտը դու ես, ամբողջը կռիվ, կռիվ։ Կղիվ, ըղիվ, կղիվ։ Արի, արի։ Ես իհարկե ներողություն, բայց կարելի է ձեզ հացի հրավիրել։ Մի վախեցի, հրեն մի պաշտպանել է ավելանում, ասում է ճիշտը դու ես ճիշտը, բայց դե ումն է պետք այդ ճշտությունը։ Լավ, ես ներողություն, բայց ես ոտ չէ քիչ առաջ կեղտոտ գետնին էին, քանի շարժվեցիր ապրես։ Իմ արևն աղոն։ Դե լավ, լավ, գնացինք, արի, արի նստի։ Սամո, բրդի բրդացկեր։ Չեմ բրդում։ Կեր, գաթան վերջում,
Ինչքան հանեցիր, ինչքան մնաց ամուսնյակ ջան? Բանկում ինչքան որ կար հանել եմ, թողած ուտեմ։ Գեր, հավել եմ տալու, ինչքան է պակաս։ 100 Լինելու է մի բան, որ լրիվ իմ ուզածով լինի, դե իմ գործը չի պարտկցա քո ծար։ Չունի։ Բա ինչ ենք անելու։ Հաց ենք ուտելու։ Հացը չի փախ, չի պարտկա։ Հիմա չունեմ։ Ուֆ, ծաղկա ծար են գնաս կչորանա։ Շուտ։ Չեմ խոսի, լավ։ Ձեր արդար հորը պաշպանեցեք։ Քո մայրն է, արեցիր, մյուս անգամ չանես։ Քո ալկինն է, մի ժամ առանց կրվի ապրեցեք։ Ճիշտ ինքն է։ Ձեր ճիշտն ինձ պետք չի, ես այստեղից կգնամ։ Դե բա իհարկե կգնաս, դե բա մենք ինչ մարդ ենք, որ մնաս մեզ մոտ, գյուղն ինչ է, որ գյուղում ապրես։ Գեր, հետո կմտածենք։ Այդ ինչի չկերար, կատլետ չէր, դրա համար չկերար։ Հենց ապրես։ Գնամ գամ քեզ համար մի փափուկ ձվածեղ եմ անելու, համեստացել ես, ձեն չես հանում, դուր։ Աղ չես, կանը ոնց ես տանելու։ Տանելու մասին մտածող է իրտակի տավտոլին էր։ Անրանիկ! Ինչ է, աղբերով! Իդես նարի! Պատրաստի մինիստր ես։ Դու քո թիմերի մասին մտածիր։ Մայրիկ, այդե ապրուստու ես գնում, որ էլ ետ չգաս։ Ես 50 տարում բա դու չկարողացար մի նոր բան մտածես տնաշել։ Այդ այս պարանը քաշի։ Որակարգը չի փոխվում։ Լսիր, հայելու մոտ կողքիտ կկանգնեցնես ու կնայես, մին էլ կնայես, որ քեզ նմանը լավ է, երևակայիր չուզես, կասիս չեմ ուզնում, են երեխայի կյանքը կուտի։ Լեզ ու մենակ իմ դեմ ունեք, հասարակության մեջ ում։ Բա ապսոս չէ։ Դեր աստված ես երբ ձերացավ, հակի շորը, ինքը… Thank you.
Քաղաք գնալու մեր կոշիկն է։ Գնացինք։ Ուրեմն ինձ համար էն ինչ էիր բերելու? Ականջավոր գլխար։ Ապրես, մինել։ Բերանի կապիչ։ Հա։ Սամո, երեք օրով քեզ նշանակում եմ ես երկրի մինիստր։ Պետք է շի։ Նայիր։ Ինչն է? Որովհետև մի անգամից սարկած ես գթել։ Գնա, քաշիր, դա։ Գնացիր։ Շատ մի տխրի, գալու եմ ապրելու ենք, դու 100 տարի, ես էլ ինչքան ուզենամ։ Արև, աղջի, էտ աղունը չես? Սիմոնի աղունն եմ, իշխանի աղջիքն եմ, Արմենակի մայրն եմ, գնում եմ Երևան։ Դու ինձանից լավ ապրեցիր, բայց 10 տարի է չկաս, բայց լերպի համբավըդ կա, իսկ ես ինչ-որ կամ ես եմ։ Ոյ մի լիրպն էլ հրես, ոնց ես, ոնց, ապրում ես, կաս, պատերազմով էիր լավ ապրում, թե հիմա։ Հա, ճան։ Ճանը գլխովը դիպչի հող եմ կուպճացած գլուխը։ Աղջի ամոթ։ Բանիդ կաց, պրծել է, հարսի ոտնաձայն, աղջի կացիցա, սրտի թպրտոց, ամեն բան լսել պրծել է, խուլ է, ոնց որ գերեզ մանոցում լինի։ Անուշավան, Անուշավան, երեկ օրով ես ֆերմայի վարիչն ես։ Մելիքյանն ասաց։ Վերցրու։ Որ լինի
կարնը։ Ես որ բարո, կուրացու։ Գնում եմ Երևանից քեզ համար մի թափուր պաշտոն բերեմ։ Էս շան տղեկը վայթե քեզ պաշտոնի մոտիկ չեն թողնում։ Պաշտոն մարդիդ համար բեր։ Իմ մարդն աշխատանք է սովոր, դու պաշտոնի։ Բայց ինչ ես փետը ձեռդ կալել։ Ցավում է հայ աստծո, ցավում է սանտերը։ Որ մի թեթև պաշտոն տան կանցնի ցավը։ Գնա Սամո ջան, գնա, ուշ է։ Ինձ բարի ճամփա, քեզ էլ բարի մինիստրություն երեք օրով։ Սամո ջան, գամ տեսնեմ են ճաշերն ընդեղ թթվել են։ Մուրաբաների վերջը տվել եք դու ու քո հերը։ Ուրուրը հավատարավ, շուտ գնա։ Իրենք գնում են Երևան, ինձ հավի պահակ են դնում։ Ես իրենց հավերի պահակն եմ։ Անը իրել է աղջի հետըտ մի երկու օրով։ Քաղաքի համըտ հոդա չտեսնի։ Բան չի իր ասում վացուն է։ Աղջի առար։ Չէ, թողի որ մտա հանանեն ու ասեն ինչ վացուն։ Սար ինչ աղջիկ է։ Հայկիններ։ Թե կուզնա բանաստեղծ է դու ոչ ոք, բայց դու նրա հերն ես։ Դու պտի ասեր, ես քեզ հարմար եմ գտնում Հայկի աղջկան, ու նա պտի ասեր հորս կամքն է։ Հայկի աղջկան։ Գյուղում գյուղացի, եղեցկությունը քաղաքի, առողջությունը, աչքունքը, ամառնել ծով չէին գնա կգային ծմակուտ։ Ադե լեզուն երկու մետր է։ Ձեր կողքին ով էլ լինի լեզուն երկու մետր է լինելու։ Քանի որ դու կան լեզու եք, ձեր շահն ուրիշն է պաշտպանելու։ Ես ո՞նց ես գալի, վայթե ծանր է։ Ես եմ ծանր, ես։ Ծանր ես, հիմա էլ ասա ծանր եմ, բանելու կարողություն չունեմ։ Մի ղեկավար, մի թեթև պաշտոն ուզի։ Ինչ ղեկավար։ Մարդկանց ղեկավար, Սիմոն, ով բանելու կարողություն ունի, ով ծանր չի, նրանց ղեկավար։ Այս քարն էստեղ դրեք, այս սյունն էստեղ տնկեք, այս գործն այսօր սկսեք, այս էգուց, հա՞։ Ինչ է։ Մի թեթև պաշտոն, մի հինգ մարդու ղեկավար։ Գործրու դենը ափսոս չի ուրակը։ Իհարկե ուրակը, իհարկե փետը, քարը, իհարկե ձեզ նման անխոսները։ Մարդիկ ծապ են տալիս, երկնքից ոսկ է թափվում, դու դեռ ուրակ, դու դեռ ափսոս չեն քարու փետը։ Շուտ շուտ արի,
Դու չես հասկանում, որ խորամանկությունն էլ խելք է։ Ով գլուխ ունի, խորամանկ է, ով գլուխ չունի, ուրակու կացին է բանեցնում, քեզ ու քո ախպերը Ընդրանիկի պես, ու քո տղա Արմենակի նման։ Խիսա ապրուստ է, որ տալիս ենք։ Խղճ երեխա զրո տեղից է սկսելու, քանի որ հերը զրո է։ Դե կգրի կստանա, էլի։ Դուք ուրակով ինչ ես ստացել, որ նա գրելով ինչ ստանա։ Բան էիր ասում։ Ասեմ, որ տղայդ օգնելու մասին է խոսքը։ Այդա, հիմա էլ Արմենակն անօգնական դառավ։ Դու էլ ես հասկանում, որ անօգնական է, բայց ձերդ շնորհք չկա, ասում ես անօգնական չի։ Ինչ անեմ, գործը թող փոխի։ Գերուխում ես ժամանակում է պետք նրա գրելը։ Ձեռն ուրակ վերցնի։ Դու ինչ ես ուզում իմ ուրակից, այ աղջի։ Էն եմ ուզում, որ գործ փոխելով չեն գործանում։ Գործ Սիմոն, իրենց փոխելով, իրենք իրենց փոխելով են անում։ Մի ոչ խարմորդի, ասա հա, ասա չեմ ունեցել, ասա ունեցել եմ գելը կերել է, տարդիր մի աղբյուրի մոտ, մի ծառի տակ, գնա գյուղա մեջ, զանգ տուր Երևան, ասա իմ Արմենակի ընկերներն եք, գյուղացի մարդ եմ, ձեր գրածներից բան չեմ հասկանում, մտկովս անցել է, ուզում եմ գյուղավարի ձեզ պատիվ տամ, մի ավտոր լցվեք եկեք, ասա հա, թող գանուտ են հացը ճամփա է բացում Սիմոն, ասա գյուղացի մարդ եմ, ձեր գրել մրելն ինձ պետք չի, Արմենակիս ընկերներն եք, մտկովս անցավ։ Եղա։ Ոսկին ծափով էդպես է թափվում Սիմոն։ Թե չէ ասում են ոսկի, ոսկի էլ հասկանում ես, ասում են ծափ, ծափ ես հասկանում։ Կգան, կլափեն, կթափեն, կջարդեն, կծիծաղեն, կկարծեն ոչ խարը հանդի պտուղ է, ծառից է կաթել, երկելով ու ետ տալով կգնան ու չեն տպի, քանի որ Արմենակ ինձ նման հաստակող է, քեզ նման խեղճ։ Ինչ եք ուզում դուք ինձանից, բերել եմ, պորտներդ կտրել եմ, տվել եմ աշխարին, գնացեք ձեզ համար ապրեք, ինչ եք ուզում դուք ինձանից։ Ես լեն, մեծ աշխարում, ինչ եք պտտվում գալիս դեմս գերի լինում, ես ձեր հոգսատարն եմ։ Լավ, լավ աղուն ջան, ճամփի վրա ես։ Դեսը տուր, ես սովոր եմ կտանեմ։ Գնա, ինձ պետք չես, ում որ պետք ես գնա նրա մոտ։ Հատեղի կուտես նու արկողի հել նանից է։ Դու հոգնել ես, նստի մի քիչ հանգստացի, հետո կամաց կամաց կգաս, բերը ճիշտ եք կապել, շնորհակալ է, շնորհակալ է։ Վերի թաղից, ով կա եկող։ Սիմոն, չես գալիս։ Սիմոն, գերեզմաններից վախենում եմ։ Ես հետ ինչից ես վախենում։ Դու քո աղուն իննես։
Իսկ ես անտեր շամպես սրա նրա թևի տակին։ Դե հետ էդ բերեի երեխեքից մեկին։ Երեխեքը քեռոնց նեն ասացի։ Դու ես բերը տանողը չես, մին էլ եմ ասում, զանք տանք, թող ինքը գա։ Ինքը ոչ մեր կարիքն է զգում, ոչ էլ մեր պալաս փուլոսի։ Հիմա քիչ խոսիր։ Մերը հատուկ բախտ է։ Ոչ մեկի գլուխը յուղ ու մեղրի մեջ չի։ Իմը հատուկ կարքով։ Եվ որ այդպես է, կասե զաքսի համար վրազիլ մի, հերդ հատուկ խնդրեց, ասաց զաքսի համար չվրազես։ Ուզում է վրազի, ուզում է ոչ։ Իմը ծմակուտն է, ու ծմակուտ դու։ Շոֆերին ասել եմ, կողքին քեզ համար տեղ պիտի պահած լինի։ Բերներդ վերև դնենք, դու շոֆերի կողքին նստիր, հանգիստ կլինես։ Այո, խելքդ։ Բերներս վերև դնեմ, որ հովտեցիք նստելու փափուկ տեղ գտնեն։ Thank you.